poşin nıstım ben şoşin. Hayri ki dasa tençe poşin nıstım ben şoşin. Oh God. Şoşin gidesin çağ. Hayri ki dasa. Tençe poşin nıstım ben şoşin. Hayri ki dasa. Mohteritse poşin. Poşin, poşin, poşin. Poşin demişt gar balikcan. Gar deşat vahut. Եկել է հասել փոշին մեզ հնուտ Եվ չի բացարվում որ փոշին այց հենց Եղել է օրոք Տիգրանի մեր մեծ Տիգրանը մտա առաջին դարի մեծ թագավորն էր Հայոց աշխարհի գործել են աշատ ու շատ արշավներ Բերել է շատ փող բալիջան ոսկի Գերին էր այս նույնը կասի Ես ամեն ճամբո, հիմա հասկացար? Չի, այդ կան է գոր, կոպեմ դնում։ Այդ կինասա, թե ինչ է կոշին, նստում հենց մեր շոշին։ Այդ կինասա, որտեղից է կոշին։ Այդ կին է, այդ մին են կոպին։ Անընդհատ Տիգրան մեծից է պնդում, ոնց որ շատ վաղուց հին Հայաստանում, անընդհատ Տիգրան երկրորդն էր տիրում, Իսկ ես գիտեմ, այս փոշու մասին, այն այ դիմացի պատուհանից մեկին իրենց տան փոշին թափում է շոշին։ Եվ հետո երբ որ դրսից տուն մտնում հենց այս նույն փոշուց ոտքերը սրբում, հետո էլ ասում են ինչի՞ է փոշի շոշին։ Ո՞նց է հիշում ես Արմեն։ Չեմ կարող մոռանամ, չէ՞ լավ չեմ հիշում արդեն։